Եկել եմ, որ համնային նայեմ, համել բարու կողմ ասնեմ։ Ով ա բերել։ Ես մենա, ես ինքս եմ եկել։ Ծնողները գիտեն։ Իմ ծնողները տանը չեն։ Երեխաների մասնակցությունը նշված բողոքի ակցիային ու նաև հետագայում նմանատիպ ակցիաներին համարում ենք անթույլատրելի։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հայտարարությունն է մայիսի 14-ին Ռոբերտ Քոչարյանի դեմ բողոքի ակցիայում ներգրավված երեխաների վերաբերյալ։ Մարդու իրավունքների պաշտպանը հստակգիտակցում է երեխայի միջազգային փաստաթղթերով ամրագրված իրավունքների երաշխավորման կարևորությունը, այդ թվում հավաքների կամ այլ զանգվածային միջոցառումների մասնակցության իրավունքը։ Այսքանով հանդերձ սկզբունքային է այն, որ երեխայի նշված իրավունքների իրացման հարցը գնահատելիս պարտադիր է երեխայի լավագույն շահով ղեկավարվելը, հաշվի առնելով կոնկրետ իրավիճակի հանգամանքները։ Երեխայի իրավունքների իրացումը որևէ դեպքում չի կարող ինքնանպատակ լինել, այն պետք է ուղղված լինի հենց երեխայի հասարակական կյանքին լիարժեք և գիտակցված այնպիսի ներգրավվածության ապահովմանը, որը ծառայում է երեխայի լավագույն շահին։ Արդյոք ցուցարարները տեղյակ են բողոքի ակցիայում ներգրաված երեխաների իրավունքների մասին։ Պարայի այս հարցադրմանն ի պատասխան ակցիայի մասնակիցներն արձագանքեցին վիրավորանքներով։ Տունը մարդ չկա, որ երեխային թողնի, չէ՞։ Ծնողը եկել այստեղ երեխային բերել է, բայց դա չի նշանակում, որ պետք է երեխայից հարցասրույց վերցնեն առանց ծնողին։ Երեխայի ձեռքին կար նաև ցուցանակ, որը կրում էր որոշակի քաղաքական ենթատեքստ։ Այս դեպքում ըստայության լրագրողը որևէ բան չի խախտել, եթե ծնողն էլ կողքին շեղել որևէ հարց է տվել։ Դա գրված է, դուք իրավաբան եք, որևէ տեղ կարդացել եք։ Ես ինքս եմ հերոստատեսության աշխատող, դուք դες եք երեխային այդ տարիքի առանձնահատկողի, որ իրավունք չկա հարց տալու։ Հասարակ ես էլ լրագրող եմ, գիտեմ, որ առհասարակ երեխա ցուցանակով պետքա ներկա չգտնվի։ Ուրեմն հարգելի լրագրող, հարգելի լրագրող, ես ձեզ մանրամասն եմ։ Կներեք, ուրեմն դերոշը պահելը, ասենք մի րոպե, մայրիկ ջան, մի րոպե։ Սա ուղղակի խայտարակություն է եւ անթույլատրելի է, անկախ նրանից, թե ով է կազմակերպել եւ ինչ նպատակներով։ Ակցիային երեխաների մասնակցությունը քննադատել են նաեւ ազգային ժողովի որոշ պատգամավորներ։